Erik och heter Asbarez naev yes nanav akan. Սերերուստայտողներ, հունվարամիսը արաբնույթ իրադարձություններով եւ քաղաքական առումով հայ գործիչների համար մեկնարկը բավական հաջողված է։ Հունվարի 10-ին եւ 11-ին դեմոկրատական կուսակցության ներսում տեղի ունեցան շուրջ 80 ընտրատեղամասերում պատվիրակների ընտրություններ։ Եվ այս ընտրություններում հայ գործիչները ընտրվեցին եւ մեծ հաջողությամբ։ Եվ այսօր իմ հյուրերի հետ միասին մենք կներկայացնենք այդ ընտրությունների մասին առավել մանրամասներ։ Եվ այսպես ներկայացնեմ դեմոկրատական կուսակցության նորընտիր պատվիրակներ՝ Բարջ Կարապետյան եւ Այդա Դիմենջյան։ Բարի երեկո։ Շնորհակալություն մասին կալվելու համար եւ շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ցանկանայի առավել մանրամասն խոսենք այս ընտրությունների կարևորության մասին եւ պատվիրակների դերի ու գործառույթների մասին։ Շատ լավ, մի քիչ շատ երկար կարող է, այդ պատ եկեք բաժանեմ մի քանի կետերի մեջ։ Ինչու կարևոր էր այս ընտրությունները եւ ինչու կարևոր էր հայ համայնքին մեկ կողմից եւ ինչու կարևոր էր դեմոկրատ կուսակցության։ Ես երկար տարիներ որ դեմոկրատ եմ, 18 տարեկանից ի վեր դեմոկրատ եմ առաջանակրված եւ աշխատում եմ դեմոկրատ կուսակցության շրջանակների մեջ եւ դեմոկրատների հետ, որ կարողանան կնդրենք անձեր, որ դեմոկրատ են եւ իրանք պատրաստ են պաշտպանելու հայ համայնքի կարիքները, մտահոգությունները եւ հայտադի իր մեր պահանջները։ Այս ընդրությունները կարևոր են բանով, որ դեմոկրատ կուսակցությունը երկու տարին մեկ ընդրում է ամեն մեկ assembly ընդրատարածքում անհատներ, որ պիտի ներկայացնեն այդ շրջանը հաջորդ ներկայացուցիչներու ժողովներին, որ պիտի ընդրեն իրանք անձեր եւ որոշեն ում պիտի իրանք աջակցություն տան, ում պիտի թիկունք կայնի դեմոկրատ կուսակցությունը, որ տեխնացուներին պիտի թիկունք կայնի, որ իրանք ընդրվեն իբր դեմոկրատներ Կալիֆոռնիայի State Assembly, Կալիֆոռնիայի Սենատին, կոնգրեսի, նահանգապետ, նախակա, այդ պաշտոններին։ So, այդ դրա համար կարևոր է, կարևոր է։ Այսինքն պատվիրակներն են որոշում, թե ով պիտի առաջադրվի։ Պատվիրակները իրանք պիտի քվեարկեն, ում կուսակցությունը դիկուն կա կայնելու։ Գլենդելի, Բուրբանկի, Հոլիվուդի, Լակրեսենտայի շրջանը լինելով ամենաշատ խիտ թիվով ապրող հայություն, կարևոր է, որ մենք հայերս ապացուցենք եւ ցույց տանք դեմոկրատ կուսակցության, որ մենք կարող ենք մասնակից լինել եւ բերել մեծ թիվով ժողովուրդ, որ կվեարկեն ի նպաստ մեզի, եւ այդ ձեւով մենք ցույց տանք դեմոկրատ կուսակցության, որ պետք է նկատի առնեն հայ համայնքի պահանջները եւ կարիքները Հոլիվուդ, Բուրբանկ, Գլենդել շրջաններում եւ ուրիշ մեր ընկերները, ցանոթները, որ մասնակցեցին ուրիշ շրջաններում, իրենք էլ նույն ցանկությունով, որ դեմոկրատ կուսակցությունը նկատի ունենա հայ համայնքի կարիքները։ Բայց դուք նշեցիք քաղաքներ, որոնք կազմում են 40-րդ ընտրաշրջանը, եւ այս պատվիրակները քանի հայ էին ներկայացված եւ քանի հայ համայնքի ընկեր բարեկամ տեխնացիներ էին ներկայացված եւ որքան անցան, այսինքն որքան ընտրվեցին։ 40-րդ ընտրատարածքում assembly-ի մենք մասնակցեցինք 7 հայ ամերիկացի տեխնացուներ եւ 7 ոչ հայ, եւ միասնապար մենք միասին եկանք, որոշեցինք, որ միասին մենք պիտի ներկանանք իբր կոչվում անգլերեն slate։ So մենք պիտի ներկայանանք 14 հոգիս, 14 աթորի համար իբր մեկ խումբ, եւ ամեն մեկս աշխատանք տարավ, որ բերենք անհատներ, որ քվեարկեն։ Մեր պարակային մենք դիմեցինք հայտադի անձնախումբին, որ իրանք էլ աշխատանք տանեն մեր շրջանում, որ գան անհատներ եւ քվեարկեն։ Այսինքն 14 ընտրվածներն էլ ամեն դեպքում ներկայացնեն հայկական շահերը։ Այո, բոլորը, այո, ոչ հայ անձերն էլ իրանք էլ համաձայն են, որ իրանք պիտի պաշտպանեն նույն տեսակետը, որ մենք ենք առաջ տանում։ Այդ ձևով մենք որոշեցինք միասնապար աշխատել եւ առաջ գնալ։ Շատ լավ։ Սա իսկապես մեծ ձեռքբերում է, շնորհավորում եմ եւս մեկ անգամ։ Այդա դուք ներկայացնեք 41-րդ ընտրաշրջանը եւ խնդրեմ ներկայացնեք այստեղ ինչ տեղի ունեցավ, քանի հայ ընտրվեց, ինչ էր կատարվում եւ ինչ քաղաքների մասին է խոսքը։ Ասեմ, ես ալ 76 թվականին Ամերիկայում փոքր դարիքով եկա Ամերիկա եւ ես ալ 18 տարեկանից արդեն արցանակրվեցա քվեարկելու դեմոկրատ գուսակցության։ Աս մի քանի դարին առաջին անգամ լալով կտեսնենք ասքան մեծ մասնակցություն
աս ընդրաբայկարներուն։ Մենք միշտ աշխատած ենք մեր հանցնախումբերու, մեր քաղուտի մեջ։ Բայց ասի առաջին անգամ լալել որ մենք տարածած ենք այլևս ոչ հայ ամերիկյան շրջանագի մեջ։ Շատ-շատ կարևոր է ասիկա, որ մենք մեր աշխատանքը գտանիք եւ մենք մեր շահերը կբահանչենք մարդավան դեմոկրատ կուսակցությանեն, մեր աշխատանքը աս կուսակցության մեջ շատ-շատ կարևոր է։ Ուրեմն 41-րդ ընդրական շրջանը կգազմե Պասադինա, Մոնրովիա, Լվերն, Սան Դիմաս, Կլերմոնտ այդ շրջանները։ Ներգայիս assembly member այդ շրջանի Քրիս Հոլդենն է, որ եղած է մանավան Պասադինայի ժողովրդի շատ մոդիկ բարեկամը։ Ուրեմն մենք ալ նման ինչպես 43-րդ ընդրաշրջանը կատարեց, մենք ալ նույն ունեինք 14 հոգի, ունեինք 4 հատ տղամարդ եւ 1 կին, որ ես էի, իբր հայ, ասեմ։ Իսկ միսները եղած, միսները օտար էին։ Ուրեմն մենք ալ նորեն խմբվեցանք եւ 14-ից 1 միասնապար մասնակցեցանք եւ 14-ից ալ շահեցանք։ Ուրեմն 14-ի մեջը 5 հոգին հայ, 1 հատ կին ես եւ 4-ը մեր ընկերները։ Տասնպես նորանում եւ փաստորեն սա առաջին անգամ է որ հայերը նման, հայ դեմոկրատները նման քանակով անցնում են եւ ընտրվում են պատվիրակներ։ Եվ ինչով է պայմանավորված 40-րդ շրջանին, այո, առաջին անգամն է, ասկի առաջ ունեցած ենք, բայց շատ թեթև մասնակցություն ունեցած ենք, ասի առաջին անգամն է լալով, որ ասկայ մեծ թվով հայերս մասնակցեցան, և հավատացեք, որ շատ լավ արձագանք տվինք, մանավանդ օտար դեմոկրատ կուսակցության անդամներու մեջ։ Ինչով էր պայմանավորված, որ այս տարի այդքան մեծ էր քաղաքացիների ակտիվությունը այս գործընթացներում։ Մի անգամից չի, որ էսի պատահեց, արդեն մի քանի տարի է, որ էս գործը տարվում է եւ անցյալին մասնակցել ենք, բայց մենք մասնակցել ենք իբր միայն զուտ, իբր հայ տեխնացուներ եւ միայն հայկական քվեների վրա ենք փորձել հիմնվել, բայց գնալով տեսնում ենք, որ կարեւորա որ մենք համագործակցենք ոչ հայերի հետ էլ, որ իրանք էլ միանան մեզի եւ իրանք էլ հասկանում են, որ կարիք ունեն, որ իրանք համագործակցեն հայ համայնքի ներկայացիչների հետ, որ միասնապար մենք 43-րդ ընդրատարածքում արդեն երբ հիմակվա Լոս Անջելես քաղաքի քաղաքապետության անդամ Փոլ Գրիգորյանը ինքը State Assemblyman-ներ էր շրջանից, ինքն էլ ժամանակին կազմակերպում էր եւ մասնակցում էին, բայց 2 տարի առաջ երբ մենք փորձեցինք ընդրվել, ոչ մեկս չկարողացանք բավարար քվե բերել եւ մեր հակառակորդները կարողացան իրանք հաղթեն, չնայած որ մենք մոտապես 130-140 քվե ունեցանք, տեսանք որ կարիք կար որ շատ ավելի մարդ քվե արկող բերեինք եւ այս տարի մեր ընդրատարածքում 43-րդ տարածքում 739 հոգի քվեարկեց։ Էսի առաջի անգամնա, որ այդքան մեծ թիվով ժողովուրդ քվեարկեց, որոնք արձանագրված են դեմոկրատ, հասկանանք։ Եթե ոչ դեմոկրատ լինեին, կարող ավելի շատ հայեր կգայմար, բայց էսի անցեր են, որ արձանագրված են դեմոկրատ, իրանք են միայն, որ կարող են։ Եվ այդ բոլորը հայեր են, 730։ Չէ, 739 անցի մեջ մոտապես 30% քվեարկողների հայ էին։ Մենք կարողացանք մոտապես 300 քվեից ավելի ունե վերել բոլորիս ամեն մեկս եւ այդ ձեւով մենք կարողացանք հաղթենք։ Արդյոք սա խոսում է մասի, որ հայ քաղաքացին սկսել է ավելի շատ մասնակցել քաղաքական գործընթացներին, այսինքն արդեն գիտակցում են, թե որքան կարևոր է մասնակցությունը։ Այդ դեռ կարող ասել ան շրջանում ավելի։ Արդեն ասեմ Պասադինայի շրջանը եւ թեպի մեր շրջանները գլենդելի չափ հավական հայություն չունինք, բայց մենք ունինք հայություն։ Կամ մոտավոր թիվ։ Մոտավորապես գնամ ասել, որ Պասադինայի մեջ մոտ 10-15,000 հայություն ունենք, եւ անգև մի շրջաններ, օրինակ Մոնրովիայի, Լվերնե, Սանդիմեսը ունինք հայություն, ոչ այդ շատ թիվով, ինչպես որ գլենդել Բերբենկը ունի, բայց մենք ալ ունինք բավարար։ Եվ ասկի առաջ մենք ասքայն մասնակցություն չենք տեսած մեր ժողովուրդին, ասի առաջին անգամ լալով հայ ժողովուրդը հիմա սկսած է հասկանալու, որ եթե գուզես մանավանդ Ամերիկայի կառավարությունը քուցայնդ լսելի դարձնել, թուն պիտի մասնակցես այդ process-ի մեջը,
պիտի քվեարկես եւ պիտի աշխատանք տանիս լա դեմոկրատ կամ լա հանրապետական կարեւոր չէ մեզի համար կարեւոր է ընդրել այդ անցիկը որ մեր շահերը պիտի իրենց համար առաջնագարկ պիտի լա Շատ լավ, անդրադառնալով դեմոկրատական կուսակցությանը կցանկանայի մի փոքրիկ պատմական ակնարկ ներկայացնենք, որովհետև Կալիֆոռնիան ավանդաբար հայտնի է որպես հենց այս կուսակցության ներկայացուցիչ նաև եւ ինչ կպատմեք դեմոկրատների մասին։ Բերջը կնա պատասխանի։ Դուք վաղուց եք ակնարկում։ Նայեք, Կալիֆոռնիան նաեւ եղած այս ժամանակներ, որ ունեցել է զորավոր հանրապետական թիվով ժողովուրդ եւ մենք բոլորս շատ տեղյակ ենք, որ Ռոնալդ Ռեյգանը Կալիֆոռնիայի նահանգապետ եղել է եւ ինքը ընդդրվել է նախագահ Միացյալ Նահանգների, Նիքսոնը Կալիֆոռնիայից է եւ ընդդրվել է նախագահ եւ երկուսն էլ հանրապետական էին։ Մյուս կողմից ունեցել ենք դեմոկրատներ եւ իրանք էլ մասնակցել են տարբեր ընտրություններին եւ ընդդրվել են տարբեր բարձր պաշտոններին։ Կալիֆոռնիայի նահանգում հիմա, երբ նայենք դե եւ ավելի ճիշտ նայենք մենք Լոս Անջելեսի ընդրատարածքը, որտեղ մենք ենք բնակում, մեծ թիվով մոտապես 5 միլիոն հայություն բնակում է Լոս Անջելեսի ընդրատարածքում, մեծ ամասություն աթորները, պաշտոնները գրաված են դեմոկրատների կողմից։ Սա դեմոկրատ կուսակցությունը չախչախիչ մեծ ամասությունն է, 2/3 մեծ ամասությունից ավելի է։ So, etra et pacharov karevor a vor men karoganank et kusaktsyan merch karogan astetsyun unenank masnaktsenk yev irank el haskanan vor irank karik unen hay amaynkin hay amaynki kvenere vor irank sharnaken mnan mets amastsyun demokrat kusaktsyan tarperutyun yev hanrapetakanneri karogh aveli urish tema mne urish vorum bats ampop zevov asem ha ete yanna demokrat kusaktsyuna havatuma vor karavarutyuna դեր ունի կատարելու, որ օգնի այն անձերը, որ ավելի դժվար պայմանների տակ են, կամ թե նրանք, որ նույնպես հնարավորություններ չունեն, կամ թե նրանք, որ հիվանդ են, որ կառավարությունը դեր ունի կատարելու, որ օգնի այդ անձերին, որ իրանք էլ հասնեն դեմը։ Հավատում եմ, որ կառավարությունը պետք է մոտից հետևի բիզնես կամ թե շուկան ինչպես է աշխատում, այն բանով եթե թողենք բոլորովին առանց կոնտրոլի, կսկսի տարածվի այն բանին, որ անհատների եւ ժողովրդի իրավունքները կարող աշխատորձվեն։ Կարող է այն բաները, որ պատկանում են ժողովրդին, ինչպես երկրի հողը եւ ունեցածները բան, այդրանք պատկանում են մեր բոլորիս, ոչ չեն պատկանում մեկ անհատիմը կամ թե մեկ կամպնիմը։ Սո դեմոկրատ կուսակցությունը ավելի հավատում այն բանին, որ պետք է ժողովրդավարություն դնի եւ ժողովուրդը կարողանա մասնակցի եւ այդ բաների վրա կոնտրոլ ունենա մի քիչ ավելի։ Իրանք հավատում են, որ պետք է սեփական բիզնեսներ լինեն, բայց the Republican կուսակցությունը ավելի պատրաստ է, որ tax-երը ցածր լինեն, բիզնեսները եւ բան ավելի ազատ թողեն, որ իրանք տանեն։ Սո էտա մեծ տարբերությունները կան դեմոկրատների մեջ, նրանք որ շատ խիստ ավելի մոտենում են տնտեսական հարցերին, չեն հավատում, որ կառավարությունը պետք է ծախսի փողերը, because այդ փողերը գալիս են ժողովրդից, եւ կան, որոնք ավելի կարծում են, որ դա պետք է ավելի ազատ ձևով ժողովրդի կողմից ծախսվի դեմոկրատների մեջ, այդ տարբերությունները կան դեմոկրատներին, կան հանրապետ դեմոկրատների մեջ, որ ավելի շեշտը դնում են ժողովրդային, ժողովրդի իրավունքների հավասարության այդ բաների վրա, եւ իրանք այդ բանով իրանք իրանց համարում են դեմոկրատ, բայց ավելի պահպանողական են, կամ թե ավելի բան conservative նույնական fiscal conservative in ասում անգլերենով նույնական բաժինների մեջ։ Սա կան տարբեր հոսանքներ դեմոկրատ կուսակցության մեջ։ So energy որ բոլոր դեմոկրատներն էլ միանշանակ նույնին ուղով են։ Նույնը հանրապետական կուսակցության մեջ ունինք անձեր, որ ասենք թե ավելի մարդկային իրավունքներու գհավադան, ունինք անոնք, որ ծայրահեղ են եւ ավելի private business-ների կամ ավելի tax-երը դուրքերը իջեցնելու կամ այդ բաներով ավելի գհավատան։ Սա ունինք նույն աստիճանը հարաբերական գուսակցության մեջ նաեւ։ Շատ լավ։ Մույս բանը, որ դեմոկրատները հավատում են, որ աշխատողները պետք է իրավունք ունենան, որ իրանք համա
կազմակերպվեն եւ ներկայացնեն իրանց իրավունքները իբր կազմակերպված ձևով, որ կոչվում է մեկ union, հանրապետականները այդ բանին այդքան չեն հավատում, կոմ չեն։ Շատ լավ, շատ հետաքրքիր զրույցը, շարունակենք գովազդային կարճատև դադարից հետո։ Ձեր երեխաներ, մնացեք մեզ հետ։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման և Գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard հասցեում։Եթերում Ասպարեզն է եւ ես շարունակում եմ զրույցս դեմոկրատական կուսակցության պատվիրակներ Բաճ Կարապետյանի եւ Այդա Դիմաջյանի հետ։ Շարունակենք զրույցը մեր դեմոկրատների դեմոկրատական կուսակցության մասին այդ պատմական կամ ակնարկով եւ խնդրեմ մի հատ բան ավելացնեմ, կարող եմ մի քիչ բարձնի։ Շատերը կարող ցանոթեն, որ ես երկար տարիներ ակտիվ եմ Հայտադի անձնախումբի մեջ։ Եվ Այդան էլ եղել Ատենապետուին Հայտադի, սո մենք ակտիվ ենք եղել Հայտադի մեր։ Մենք առաջվում ենք հետևյալ ձևով, երբ գալիս է հայ համայնքի վերաբերող հարցերին, մենք լսում ենք, հետևում ենք Հայտադի անձնախումբի առաջարկներին և տեսնենք ինչ կեցվածք են իրանք վերցնում, որ այդ կարողանանք մենք ճիշտ։ Սո մենք իբր միայն անհատ հայ չենք, որ ընդեղ գնացել ենք, մեր գլուխից որոշում ենք էսենցիալ լինելու են այս։ Մենք ուզում ենք տեսնենք համայնքի կազմակերպությունները, լինի Հայտադի անձնախումբը եւ մյուս կազմակերպությունները, ինչ է իրանց տեսակետները, մեր հայ ժողովուրդը ինչ է պահանջում, որ մենք կարողանանք այդ ձևով փոխանցենք այդ պահանջները իրանց։ Սո մենք միայն չենք առաջվում, որ օքեյ, ես ամերիկացի ընկերները, որոնց հետ շփվում եմ, իրանք եկան քվեարկեցին, միայն իրանց հարցերով չենք մտահոգված, դեմոկրատ կուսակցության չէ։ Սո մենք չենք ներկայացնում հայ համայնքը, բայց մենք իբր հայեր կուսակցության մեջ դեմոկրատ, ավելի մոտից փորձում ենք հասկանալ ինչն են կարիքները մեր ժողովրդի, մեր համայնքի եւ դա ներկայացնենք դեմոկրատ կուսակցության։ Հաշվառնելով, որ Հայդատի հանձնախումբը քաղաքական ամենամեծ եւ միակ կառույցն է հայ համայնքի եւ բնական է, որ նաեւ հաշվի առնում ամբողջ հայ համայնքի շահերը եւ դուք էլ ներկայացնում եք դա ձեր կուսակցության մեջ եւ ինչպես է դա ստացվում այդը։ Ճիշտ ինչպես որ ասավ Բերդջը, ես ալ իբր անհատ, ես իմ անհատական շահերուս համար չէ, որ ես դեմոկրատ կուսակցության մեջ իմ աշխատանքս կդանեմ եւ պատգամավոր կընդդրեմ։ Ինձի համար շահը մեր ամբողջ ժողովրդի, մեր քաղաքի համար է շահը եւ կհետևիմ ես ալ նույն ցուցմունքներուն, ինչպես որ Հայտադի անձնախումբը կառաջարկե, քանի որ ինչպես որ ասիք, Հայտադի անձնախումբը 70-ական թվականին աս երկրի մեջը շատ մեծ ներդրում ունեցած է գուսակցական գործերու մեջ, պոլիտիկային գործերու մեջ եւ 70-ական թվականներեն իվեր Ամերիկայի մեջ մանավանդ պաշտպանած է մեր քաղաքներու շահերը եւ Հայաստանի ու Ղարաբաղի եւ այլն։ Իսկ դեմոկրատական կուսակցության մեջ որքան է հայերի թիվը, մեծ թիվ են կազմում արդյոք։ Հետա լավ հարցում է, լավ հարցում է։ Երբ մենք նայենք թիվը ժողովրդի, որ արձանագրված է տարբեր կուսակցություններին կամ թե ինչ, կտեսնենք, որ մոտապես մեր շրջաններում 34-35%, 37% անցերի արձանագրված են իբր դեմոկրատ։ Իրանք ընդրություն են արել, որ բացահայտեն, որ իրանք դեմոկրատ են։ Հայ համայնքի մեջ միայն 20% եւ ավելի քիչ է։ Երբ նայենք հանրապետականների թիվը, նորից տեսնում ենք, որ մոտապես 25-30% հանրապետական են, հայերը հանրապետական, նորից իրանք էլ մոտապես կեսն են, 15-20%-ն։ Սա տեսնում ենք, որ մեծամասնությունը հայերի նախընտրում են իրանք մնան չեզոք, կամ թե ավելի ճիշտ ասեն, որ իրանք չեն ուզում բացահայտեն, որ կուսակցության նախընտրությունը։ Եվ կարծեմ դա շատերի պատճառը գասեն, բան որ շատերը չեն տեսնում եւ չեն հասկանում, որ այդ գուսակցությունները ինչպես են իրանք համապատասխանում իրանց անձնական կյանքի վրա եւ շահերի վրա եւ կամ թե համայնքի շահերի վրա։ Դրա համար իրանք նախընտրում են մնան այդ ուղղությամբ, որ իրանք չեն բացահայտում իրանց
ուղությունը։ Գիտեք, հնարավոր է դեր պայմանված է նաև այն հանգամանքով, որ շատ հաճախ ասենք նույն Հայաստանից, այսինքն ներգաղթյալները հավատ չեն ունենում այդ քաղաքական կուսակցությունների կազմակերպությունների նկատմամբ և կան կարծրատիպեր։ Թերևս դրանով է բացատրվում այդ հանգամանքը, որ չեն ցանկանում ընդհանրապես քաղաքական գործընթացներ ներգրավել, այլ ես կցանկանայի, որպեսզի մենք մեր զրույցների ընթացքում փորձենք փոխել այդ կարծրատիպը, այն որքանով է կարևոր, որ որևէ դիրքորոշում ունենա հայ քաղաքացին։ Ես կգարձեմ, որ հայ քաղաքացին պետք է իր մասնակցությունը բերե ամերիկյան ընտրություններու թիգատմամբ, մանավանդ, որ մենք ունենք բավական թիվով հայեր, որ արձանագրված չեն, ռեջիստր չեն ոտնելու, և պետք է այդ աշխատանքը շատ զորավոր սկսենք տանելու իբր քաղուտներ, արդեն մենք ասեմ հայտարի անցնախումբ ունի հայ ոչ նախաձեռնությունը, որ իրենց նպատակը անե, որ որքան գրնան հայերը ռեջիստր ոտ ընելու, արձանագրեն, որ ոտինգի այդ պրոսեսին մասնակցին, և կզարմանանք, որ բավական ունինք մենք հայ ժողովուրդ, որ չեն արձանագրվիլ, կարևորությունը չեն տեսնել, կամ իրենց կյանքի մեջ այդ առավել կամ նվազ ազդեցությունը չեն տեսնել։ Եվ կգարձեմ, որ կամաց-կամաց 20 տարի առաջ շատ ավելի քեշեր, հիմա շատ ավելի լավ է մեր վիճակը։ Որքան որ տարիներ անցնին և մեր գործակցությունը ավելի սկսի այս կուսակցություններու մեջ, կտեսնենք, որ ավելի հայերը կսկսին մասնակցելու։ Ես կուզենքանեմ մեկ հարց տալ այսով մեր հեռուստատողի համար, ինչ է նշանակում լինել, ասենք, դեմոկրատական կուսակցության անդամ, դեմոկրատ, ինչպես պետք է դառնալ և ինչ է դա նշանակում։ Կարող ատրա համար շատերը չեն հասկանում այդ տարբերությունը, իրանք էդի վերցում են շատ ավելի լուրջի, կամ թե ինչա։ Մեկը դեմոկրատ լինելու համար, երբ իրանք արձանագրվում են քվեարկելու, ասում են իմ նախընտրությունս դեմոկրատա, կամ հանրապետական, կամ ուրիշ կուսակցություններից Green Party, կամ թե ինչ կա, որոշում են։ Բայց չի նշանակում, որ իրանք պետք է ամեն ամիս գնան ժողովի, կամ թե իրանք պետք է փող տան կուսակցության, կամ թե իրանք պետք է գնան վիճեն անպայման ուրիշների հետ այդ կուսակցության կեցվածքի։ Իրանք բացահայտում են իրանք ցանկությունը կամ կարծիքը, որ կուսակցության ուղղությունը ավելի համապատասխանում է իրանց անհատական ուղղության։ Այստեղ է, որ մենք մի քիչ տարբերվում ենք ուրիշներից, կարող է լինի հայ անցմը, որ որոշմա ինքը մասնակցի կուսակցության մեջ և դառնա դեմոկրատ և ակտիվ դառնա դեմոկրատ կուսակցության մեջ և առաջ գնա և որ մը հասնի բարձր պաշտոններին, բայց ինքը երբեք հայ համայնքի հետ կապ չունենա կամ չփորձի հասկանա իր հայ համայնքի, իր պատմական ժողովրդի տեսակետը ինչ է տարբեր հարցերի, և տարբերությունը մեր էտա, որ մենք ոչ միայն դեմոկրատ ենք, մենք հանցեր ենք, որ դեմոկրատ ենք, բայց մենք գալիս ենք մեր համայնքի կարիքները ներկայացնելու դեմոկրատ կուսակցության, էտա տարբերությունը, որ կարևոր է։ Սո անհատներ, որ իրանք ուզում են իրանց համարեն իբր դեմոկրատ, հեշտ է, պարզ պետք է գնան, նշեն արձանագրված ժամանակ դեմոկրատ, կարող են 6 ամիս հետո փոխեն դառնան հանրապետական, կարող են 3 ամիս հետո փոխեն դառնան, և ոչ գումար ունեն վճարելու, ոչ բան ունեն, ոչ մեկը չի պիտի նեղանա իրանցից, բայց մեր կարծիքով դեմոկրատ կուսակցության բռնած դիրքը մեր հարցերին ավելի համապատասխանում է այդ կարիքները, որ ունի մեր համայնքը, և այդ դրա պատճառով է, որ ես դեմոկրատ եմ ինձի համար։ Շատ լավ, և ընդհանրապես լինելով դեմոկրատական կուսակցության անդամ, իրենք մասնակցում են նաև ընտրությունների, եթե ցանկանում են ակտիվ լինել, հնարավորություններ շատ կան, եթե ոչ գոնե այս դեպքում ընտրությունների ժամանակ կարող են քվեարկել մեր պատվիրակների օգտի, ինչպես տեղի ունեցավ այս ընտրություններում։ Այո, ովևէ մեկ ձևով բարդավորություն չի գա, որ արձանագրված ես կամ դեմոկրատ կամ հանրապետական, միան մի քանի դար, 2 դար անգամ կամ 4 դար անգամ ընդրադարձ կաներու մասնակցությունն է պետք, ատկե ավելի ովևէ մեկ ձևով կորձունեության պետք չունիս մասնակցելու, բայց մեզի համար կարևորությունը ադ է նույնիսկ, որ 20 տարի առաջ մենք չունեինք հայրենիքներ, որ գուզեին ընդրվել պաշտոններու, հիմա ինչպես որ կտեսնեք ամեն մարդալքի դեպ, Փոլ Գրիգորյան, Արտաշես Կասախյան, ասոնք հայրենիքներ են, որ սկսած են այլևս այս պրոցեսին մասնակցել, և պիտի ունենանք ավելի հայրենիքներ, որ մասնակցին, անոր համար պետք է մեր հայ ժողովրդին
թիվը եւ իրենց մասնակցությունը, որ գնանք ընդրել աս հայրտիները եւ անոնք ալ պիտի երթան Սակրամենտոլա կամ Վաշինգտոն Դի.Սի.-ը մեր իրավունքները պաշտպանեն։ Շատ լավ, դուք նշեցիք, որ դուք ներկայացում եք հայկական շահերը, հայերի խնդիրները նույն դեմոկրատական կուսակցության մեջ։ Որքան է ստացվում հաջողել ձեզ այդ խնդիրների լուծմանը։ Եկող ամիսներին տարի երկու տարվա մեջ կտեսնենք ինչքան ավելի կիմանանք մենք էլ ինչքան ավելի ազդեցություն կունենա, բայց անցյալին կարող ասել մեր անցերը եւ Այդան ուրիշ անցյալին ինքը եղել է դեմոկրատական կուսակցության դելեգատ, պատգամավոր եւ կարողացել են իրանք ուղղություն տան կուսակցության մեջ, բայց նորից մենք փոքր թիվ ենք։ Թիվը քիչ է եղել։ Մենք ավելի ազդեցություն կարող ենք ունենալ մեր ընտրատարածքի մեջ, որը Լոս Անջելեսի ընդրատարածքներում է եւ դա կարեւոր է մեզ համար, որ մեր ժողովրդի մեծամասնությունը բնակում է ստեղ։ Սա կարեւոր է, որ դեմոկրատ կուսակցությունը տեղյակ լինի, որ մեզ իդ նկատի ունենան, երբ իրանց որոշումներն են առնում։ Փաստորեն այս ընտրություններում նման թվով արդեն պատվիրակներ ունենալը ենթադրում է, որ մենք ավրավել մեծ հաջողություններ կունենանք ապագային, ասենք 2016 թվականի։ Այո, կարեւորը այն է, որ մենք կարողացանք ապացուցենք, որ մենք կազմակերպված ենք իբր համայնք եւ կարողացել ենք մեծ թիվով ժողովուրդ բերենք, որ քվեարկեն եւ իրանք քվեարկեն այն անհատներին, որ առաջարկված է։ Իրանք չլան չասեցին, լավ, մենք տանք կեսը քվեները այստեղ, կեսը այնտեղ։ Իրանք տվեցին քվեները այն անձերին, որ առաջարկված էր եւ դա կարեւոր էր ցույց տալ դեմոկրատ կուսակցության, որ հայ համայնքը քաղաքական հասկացողություն ունի, հասկանում է իր շահերը ոնց պաշտպանի եւ այդ գործը տանում է։ Մեկ բան ավելացնեմ, որ այդան նշում էր դեմոկրատ ռեպուբլիկանների մասին։ Այլևս Կալիֆոռնիան անկում առաջ, եթե պիտի քվեարկեր հունիսի ընտրություններին, հանրապետականները քվեարկում էին հանրապետական տեխնացուների, որոշեն որ մեկ տեխնացունը հանրապետական պիտի առաջ գնա նոյեմբերի ընդհանուր ընտրություններին, դեմոկրատներն էլ որոշում էին ով ալինելու դեմոկրատ կուսակցության անձը, որ առաջա գնալու։ Հիմա այլևս բաց է այդ քվեարկությունը, ազատ է։ Հանրապետականը կարողանում է քվեարկի դեմոկրատին, դեմոկրատը քվեարկի հանրապետականին եւ հաճախ տեսնում ենք, որ երկու դեմոկրատ իրանք մրցակցության են մնում մինչև նոյեմբերի վերջնական ընտրությունին եւ երկու դեմոկրատ իրար դեմ են մրցում կամ թե երկու հանրապետական իրար դեմ են վերցում, այն բանով որ այդ շրջանի ազդեցությունը ով է ավելի, դեմոկրատները կամ հանրապետականները։ Շատ լավ։ Եվ այսպեսի մի հարց կա, արդյոք դեմոկրատական կուսակցության ներքո հայերի, հայ դեմոկրատների ինչ-որ միություն, որը ավելի կհեշտացնի, կդյուրացնի այդ գործընթացը դեմոկրատ դառնալու եւ մասնակցելու։ Ուզեմ Բերդջը խոսի անոր մասին, ինքը ավելի դերյակ է։ Լոս Անջելեսի տարածքում, Սաուդեն Քալիֆոռնիայում կազմակերպությունը կա, որ կոչվում է Սաուդեն Քալիֆոռնիա Արմենիան Դեմոկրատս։ Եվ այսի հայ երիտասարդներ են մեծամասնությունը դեմոկրատ, շատերը սկսան իբր միայն կամավորներ ակտիվ դառնալով կուսակցության մեջ եւ տարբեր տեղեր գնալով օգնելով, հիմա շատերը այդ կազմակերպության արդեն հասել են պաշտոնների դիրքերի, որ իրանք աշխատում են տարբեր դեմոկրատների գրասենյակներում, so հարց մեծ թիվով արդեն հայերը սկս երիտասարդությունը հասկանում է եւ ակտիվ է դառնում, կան որոնք աշխատում են Վաշինգտոն կոնգրեսմենների գրասենյակում, կան որոնք աշխատում են ասեմբլիում, so բայց Սան Քալիֆոռնիա Արմենիան Դեմոկրատիա կամիատել, որ նահանգային մասշտաբում կազմակերպությունը կոչվում է Քալիֆոռնիա Արմենիան Ամերիկան Դեմոկրատս, դա ավելի նահանգային մասշտաբի է եւ վավերացված է դեմոկրատ կուսակցության կողմից։ Սան Քալիֆոռնիա Արմենիան Դեմոկրատը ավելի քաունթի Los Angeles County տարածքում ճանաչված կազմակերպում։ Այսինքն, եթե կլինեն անհատներ, երիտասարդներ, ովքեր կցանկանան միանալ, կարող են միանգամից դիմել ձեզ եւ ձեր միջոցով առավել ծիրի կլինի այդ գործընթացը։ Շատ լավ, դատարից հետո գովազդային վերադառնանք զրույցի։ Մնացեք մեզ հետ։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 1613 West Glenox Boulevard հասցեում։
Եթերում Ասպարեզն է։ Սելի հեռուստատեսներ հունվարի 10-ին եւ 11-ին տեղի ունեցան դեմոկրատական կուսակցության շուրջ 80 ընտրատեղամասերում ընտրություններ պատվիրակների եւ 40 եւ 41-րդ ընտրաշրջաններում մեծ թիվ կազմեցին ընտրված հայ պատվիրակներ։ Այսօր իմ հյուրերն են Պերջ Կարապետյանը եւ Այդա Դիմեջյանը, ու մենք շարունակում ենք զրույցը։ Խնդրում եմ շարունակենք մեր հետաքրքիր զրույցը դեմոկրատական կուսակցության մասին եւ դուք նշեցիք, որ բազմաթիվ երիտասարդներ միանում են կուսակցությանը եւ կարող մեն այնուհետև ունենալ առաջ գնալ տարբեր եւ գործնական առումով եւ հետագայում տարբեր հնարավորություններ են բացվում, իսկ ինչ են նրանցից պահանջվում, օրինակ եթե միանում են կուսակցությանը, ինչ պարտավորություններ ունեն։ Նե կարեւորը որ առաջի քայլերը որ երիտասարդը վերցնում է, ինքը կարողանա հասկանա ինչ են մեր հայ ժողովրդի պահանջները, հասկանա ինչ են այդ շրջանը, որտեղ իրանք բնակում են, ժողովրդի խնդիրները, հարցերը, ոչ միայն հայկական, եւ դրանից հետո իրանք տեսնեն, որ մեկ տեխնացուն ավելի մոտ համապատասխանում է իրանք այդ կարծիքներին, եւ գնան իրանք ասեն, ես պատրաստ եմ կամավոր լինելու, կամավորները տանում են հետեւյալ գործերը կուսակցության համար, իրանք կապվում են ուրիշ դեմոկրատների հետ եւ իրանք փորձում են կազմակերպվեն, որ իրանք շրջաններում, իրանք թաղամասներում, իրանք կազմակերպեն ուրիշ դեմոկրատներին, որ տեղեկություններ տան։ Իրանք փորձում են օգնել անձեր, որ արսանակրվեն դեմոկրատ, որ կարողանան մասնակցեն քվեարկություններին, իբր դեմոկրատ կամ իբր քվեարկող։ Եվ ընդդրությունների ժամանակին շատերը արդեն հայ համայնքի մեջ տեղյակ են, կսկսենք ստանալ բավական թիվով հերախոսով կապեր, զանգ կտան մեզի, ասեն, այս ուղղության քվարկեք, այդ ուղղության, եւ այդ անձերը, որ անում են, հայախոս անձեր են, սո երիտասարդությունը, որ լավ հայերեն կարողանում ախոսել, այդ գործով էլ ասպահվում, կամ ոչ հայերին են իրանք զանգ տալիս եւ ակտիվ են առնում, իրանք գնում են դրուցիկներ են բաժանում, կարեւորը, որ գնալ տուն ամեն մեկի տունը, փորձեր ներկայացնել, դրուցիկներ բաժանել, որ այդ կապ ունենան խոսեն անհատների, սո իրանք այդ տեխնացունում ում օգտում են, իրանք այդ գործներ են անում։ Եթե անձը կարողություն ունի ինտերնետով Facebook-ի վրա աշխատանք տանի, Facebook-ով լուրը տարածի, այդ գործն է անում։ Եթե կա մեկը, որ տելևիզիոնի գործերով լավ է, կարող ինքը կամերայ է վերցնում եւ նկարում է բանա այդ ձեւի գործը, սո ամեն մեկի իր կարողության համապատասխան գործեր կարող է անի այդ տեխնացուի համար, ու իրանք հավատում են այդ տեխնացուի կեցվածքը։ Մեծ ամաս ժամանակ է նա, որ տեխնացուների հետ կապված աշխատանքա շրջված տեխնացուների, ոչ անպայման դեմոկրատ կուսակցության անունով։ Հա, մեկ տեխնացուի ներկայացնելու, հանրությանը տեղեկացնելու, բայց հետ երիտասարդներ, ովքեր հետաքրքրություն ունեն քաղաքականության նկատմամբ եւ ակտիվ են։ Եվ երիտասարդ կարող է լինի մեկը, որ 70 տարեկան է, 75 տարեկան է։ Ընդունված։ Անպայման պետք չի։ Հոգով երիտասարդ։ Ավելցնեմ, ասելով տեխնացուները, որ կվազեն աս աթորներու, իրենք շատ կարևորություն կուտան, օրինակ եմ հայ քաղաքին, կամ ասենք ովը մեկ քաղաքին, բայց մասնավորապես հայ քաղաքին, եւ որ մենք կամավոր անձեր գրգենք իրենց օֆիսները եւ գնան իրենք աս հերացայնային կամ ովը մեկ քորձերը որոնեն, իրենց համար ադիգա շատ մեծ կարևորություն ունի։ Ուրիշ ցեվով ալգրնան մեր երիտասարդները մասնակցին, այդ երիտասարդները, որ պոլիտիկային երազներ ունին իրենց աբակայում, գրնան քալ եւ օկտագարը լալ դեմոկրատ կամ հարաբերական կուսակցություններու մեջ եւ աշխատին, ասենք թե առաջին անգամ կսկսին աշխատելու ընդրաբայկարներու, եւ այդպեսով գնան բարձրացնել իրենց պաշտոնը եւ աբակայում գրնան աշխատիլ այդ ընդրվող անցին politician-ին քրասենյակի։ Այսինքն սա շատ լավ հնարավորություն է, նաև աշխատանք ունենալու, սիրված աշխատանք եւ առաջ գնալու ընդհանրապես կարիերա։ Եվ այո, եւ այդ աշխատանք ունենալու, սիրված բանը, որ անում ես, ոչ անպայման վճարվելով այդ բանը, բայց սիրում ես այդ գործանել եւ հավատում ես այդ գործանելու մեջ, բայց այդ միջոցով դու ծանոթանում ես շատ ուրիշ անհատներ, եւ չգիտես ինչ դուրեր կբացվեն արջևը, ինչ ձեւի ընկերներ կկապեն։ Կապեր հնարավորություններ ամեն ուրի հետ կես։
Շատ լավ, կարծում եմ մեր հեռուստատեսողները, մանավանդ երիտասարդները կլսեն եւ եթե հետաքրքրված են, անպայման կմիանան ձեզ դեմոկրատական կուսակցության։ Այո, հուսամ։ Բերդջ, 2016 թվականին սպասվում են համընդհանուր ընտրություններ, ինչ է մեզ սպասվում եւ դեմոկրատական կուսակցությունը, դուք ինչ աշխատանք ունեք տանելու այդ ուղությամբ։ 2016 թվականը ես պատասխանում Այդան էլ կարող է լրացնի։ 2016 թվականը շատ կարևոր տարի է լինելու մեզի համար։ 40-րդ ընտրատարածքում մենք պիտի կարողանանք ընտրենք նոր անձը, որ լինելու է State Assembly ներկայացուցիչը, հիմա բարոն Մայք Գաթոնա, ինքը 2016-ին այլևս չի կարող մասնակցի ընտրության, այն պատճառով, որ միայն կարող է ինքը 3 անգամ վազեր, 2 տարին 1, սո 6 տարին ավարտվում է եւ ինքը սրանից հետո չի կարող իբր assembly-ի վազի։ Աթորը բաց է լինելու։ Սա 40-րդ ընտրաշրջանն է։ 40-րդ տարածում։ So, ուր ամենամեծ թիվ հայությունը համախմբված ապրում է։ Արի պիտիրանք մենք այդ վաղ ընտրենք մեկը, որ պիտի ներկայացնի մեր համայնքը եւ լինի անձը, որ մոտից հետևում է եւ դառնում է այն ձևի մեկը, որ ժողովուրդը դուրսից նայո, իրանք պիտի հասկանան, որ էսի այո, ներկայացումը 40-րդ ընտրատարածք, որ մեծ թիվով հայություն կա։ So, մենք հսկա հնարավորություն ունենք, մենք հիմա ունենք assembly-ի մեջ մի քանի անձ, որոնք հայ են, Ադրին Նազարյանը, որ ինքը 46-րդ ընտրատարածքում է, North Hollywood-ի կողքի ընտրատարածքում, ունենք Խաչո Աչաջյանը, որը հանրապետական է, բայց Խաչո Աչաջյանը 2016-ին այլևս պիտի ավարտի իր ժամկետը։ So, հուսամ մենք կընտրենք մեկնել նորից այդ ձևի մեկը, որ կներկայացնի մեր համայնքը լավ ձևով Սակրամենտոյում, այս անգամ իմ կարծիքով դեմոկրատ լինին ավելի լավ է։ Այսինքն նույնիսկ կարևոր չի ազգությունը, կարևորը որ ներկայացնի մեր շահերը։ Այո, ծրագրային առումով պատասխանի մեզ։ Ավելցնեմ ասելով, 40-րդ assembly district-ը նույն ժամանակ այլ ընտրություններ կա սենետի վերաբերյալ, որ հիմա մեր ներկայացուցիչը Քերոլուն է։ Քերոլուն պիտի վերջացնի, պիտի ավարտի իրեն շրջանը եւ չի գնար նորեն մասնակցել նույն ընդրավայքարին։ Ուրեմն ունինք տեխնազուներ, որ առաջարկած են, որ կուզեն աթորին վազել, եւ նորեն շատ-շատ կարեւոր է մեզի համար, նորեն մեր հայ ժողովրդին իրավունքները պաշտպանելու համար եւ նախանդրաբար դեմոկրատը լատանցը at senate district-ի համար at ընդրությունը շատ կարևոր է senate district-ը Պասադինաները եւ ձեր շրջանը չներ։ Այո, այո։ So, ավելի մեծ է տարածքը եւ մեր շրջանները միասին են այդ ժամանակ։ Գտեսնեք, որ ինչքան կարևոր է նույն ընդրավայքը։ Հələվ մենք ընտրություններից առաջ բարբերաբար կանդրադառնանք, իհարկե կներկայացնենք մեր տեխնացուներին, բայց ցանկանայի, որ դուք նաև խոսեիք մեր քաղաքացիների քաղաքական ակտիվության մասին եւս մեկ անգամ եւ հուշենք նրանց, թե ինչպես պատրաստվել 2016 թվականին արցանագրվելով, ուշադիր լինելով, իրազեկվելով։ Գիտեք ինչ, եթե մենք մնանք որևէ ձևով ակտիվ չլինենք, մնանք տունը եւ կամ թե չմասնակցենք, չհետաքրքրվենք, չխոսենք մեր ոչ հայ դրացիների հետ եւ ծանոթություններ ստեղծենք եւ մենք փորձենք միայն սահմանապահենք մեր մեջ, մեզի էտի վտանգավորա Լոս Անջելեսի ընդրատարածքը, Լոս Անջելեսը դառնում է գնալով ավելի քաղաքը, որ տարբեր ժողովուրդներ կան տարբեր շրջաններում, կարևոր է, որ մենք համախմբվենք, աշխատենք ուրիշների հետ, բայց մենք ներկայացնենք մեր հայ ժողովուրդը եւ այդ ձեւով մենք կարողանանք ազդեցություն ունենալ դեմոկրատ կուսակցության մեջ, կամ հանրապետական կուսակցության մեջ, կամ թե սովորական աշխատանքի կյանքի մեջ։ So, կարևոր է, որ ակտիվ լինենք մեր շրջանի մեջ։ Եթե մենք ակտիվ չլինենք, որոշումներ կվերցնեն, որ մեր վրա ազդեցություն ունենալու, հետո ուշա լինելու փոխել։ Եթե մենք ակտիվ չլինենք, ոստիկաններ են գործի ընդունվելու, որ իրանք չեն մեզի նայում հավասար ձևով, որ պետք է, կամ թե ուրիշ պաշտոնյաներ կառավարության մեջ, որ իրանք չեն հետաքրքրված լինելով մեր մտահոգություններով, իրանք պիտի ասեն,
Armenians are not active, կարևոր չի։ Այսինքն յուրաքանչյուր հարցում այստեղ ազդում է այդ ընտրված տեխնացում պաշտոնյան։ Այո։ Եվ այդ հարցերը մեր ժողովրդին մեծ մասը կկարծեմ ես կկենթադրեմ, կկարծեմ որ մենք միան ցեղասպանության ճանաչման համար կաշխատենք։ Ոչ, մեր կոորդինացիոնը շատ-շատ կարևոր է մեր քաղաքներում մեջ։ Մենք ունենք դպրոցներ, մենք ունենք եկեղեցիներ, մենք ունենք կենտրոններ, գամ ասենք թե հայկական բիզնեսներ։ Անոր համար շատ կարևոր է մեր հայ ժողովրդին կորձակցությունը եւ ընդրենք մարդիկ, որ մեր շահերը պաշտպանեն։ Ո՞վ է մեկ հարցը լա մեր դպրոցներու մասին, մենք կդիմենք իրենց։ Անոր համար ալ շատ կարևոր է։ Միան ցեղասպանության համար չէ, գամ միան կան ամանորյա քաղաքներ, որոնք միան փոքր բամ ավելացնեմ։ Մի քանի տարի առաջ եւ հիմա նորից սկսել է հայեր, որ առնում էին տուներ, սկսում էին իրանք շինարարություններ անեն, այդ շրջանի ապրող բնակողները դեմ էին, որ այդ տուները այդ չափով սարքվի կամ թե հայերը սիրում էին, որ մեծ ընտանիք ունենան, իրանք հետ ապրեն, իրանք մեծ ծնողները եւ զավակները, եւ մենք տեսանք, որ փորձեցին օրենքներ անցկացնել, որ դեմ էին այդ ռան։ Ահա։ Այդ համար եթե մենք ակտիվ չլինենք, օրենքներ կան կլինեն, որոնք կլինեն, որ չեն պատասխանի մեր շահերին։ Ապրած, այո։ Սա այդ համար կարևոր է, որ մենք մասնակցենք։ Եվ այսօրվանից կարծեմ կարելի է արդեն սկսել արցանագրվել եւ այդ հարցում նաեւ կօգնի հայդատի հանձնախումբը։ Ովևէ մեկ ժամանակ արցանագրվելու համար ուշ չէ։ Ովևէ մեկ անց հայ, որ citizen է, գրնա արցանագրվել։ Voter registration-ի մենք շատ բաներ ունենք, միջոցառումներ ունենք, որ գրնան քալ մասնակցել, կամ գրնան ովևէ մեկ կետրոն կամ հայտարի միջոցով թիմեն եւ ստանան այդ գդրոնը եւ արցանակրվեն իբր կամ դեմոկրատ կամ հարաբերական։ Ես գնախնդրեմ դեմոկրատ։ Ես գնախնդրես դեմոկրատ, ճիշտ է։ Շատ լավ, դες ցանկանում եմ հաջողություններ, որովհետեւ ձեր հաջողությունները նաեւ յուրաքանչյուրի հաջողությունն է, եւ հրաժեշտ եմ տալիս ձեզ, եւ հուսով որ մենք տարվա ընթացքում բարբերաբար կհանդիպենք եւ կտեղեկացնենք ու կիրազեկենք ինչ է կատարվում ձեր կուսակցության ներսում եւ ընդհանրապես։ Եվ մենք պարտականություն ենք, որ գանք, շնորհակալ կլինենք, եթե արիտս տալու որ զեկուցենք ժողովրդին, թե այակ բանկ ինչ ա լինում դեմոկրատ կուսակցության։ Շնորհակալություն, ես հրաժեշտ եմ տալիս ձեզ։ Շնորհակալ։ Սելի հերսայտողներ, ինչպես նշեցի, այս ամիսը հետարաբնույթ իրադարձություններով եւ արդեն հունվարի 14-ին տեղի ունեցավ Արևմտյան շրջանի հայոց ցեղասպանության ոգեկոչման հարյուրամյակի հանձնաժողովի մի ասուլիս, որտեղ ներկայացվեցին մինչեւ ապրիլ տեղի ունենալիք կամ եւ ապրիլի ընթացքում տեղի ունենալիք տարբեր ցեղասպանության հիշատակման նվիրված ձեռնարկներ։ Այս մասին ես կանդրադառնամ մեր հաջորդ թողարկման ընթացքում եւ ուղղակի հորդորում եմ հետևել Ասպարես թերթի եւ Հորիզոն հեռուստային կերության իմ եւ գործընկերների հաղորդումներին, որպեսզի մենք կարողանանք միասին միասնական եւ ուժերով մասնակցել եւ արժանավալ կերպով հիշատակել հարյուրամյակ ցեղասպանության։ Միաժամանակ կցանկանայի տեղեկացնել, որ այս կիրակի հունվարի 18-ին տեղի ունենալու Դիլիջան սենյակային երաժշտության համերգաշարի հունվարյան համերգը։ Այս համերգի ընթացքում երաժշտական ղեկավար Մովսես Պողոսյանի գլխավորությամբ ելույթ կունենա աշխարհահռչակ Ալտահար Քիմ Քաշքաշյանը եւ կներկայացվեն Տիգրան Մասուրյանի եւ Արթուր Ավանեսովի համաշխարհային պրեմիերաներ։ Տոմսերը դեռ վաճառվում են եւ կարող եք ձեռքբերել դրանք Դիլիջան համերգաշարի կայքից արդեն այս կիրակի հունվարի 18-ին։ Այսքանով հրաժեշտ եմ տալիս ձեզ եւ մաղթում եմ հաճելի երեկո։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard հասցեում։